Բարի լույս բարեկամներ, հուսամ լավ եք սկսում աշխատանքային շաբաթը՝ ի հեճուկս անձրևի եւ երբեմն նույնիսկ ձյան։ Ես այսօր խոսելու եմ մեր նախընտրական ծրագրի եւս մեկ նախաձեռնության մասին։ Խոսքը երեխաների կրթավճարների կուտակային ներդրումային համակարգին է վերաբերում, որը մեր նախընտրական ծրագրի 51-րդ կետում է նշված, հղումը կտեղադրեմ մեկնաբանություններում։ Պետությունները, որոնք վստահ են իրենց հարատևության վրա, եւ նաեւ քաղաքացիները, որոնք վստահ են իրենց պետության հարատևության վրա, ունենում են նման համակարգեր, երբ դու կարող ես գումար կուտակել ապագայում կարևոր ծախսերի համար, եւ խոսքը այս դեպքում երեխաների կրթավճարներին է վերաբերում։ Եթե քաղաքացիները այս համակարգի ներդրման հետո որոշեն, որ իրենք ուզում են դա անել, որևէ գումարի չափով, մանրամասները կքննարկենք, բնակչության քաղաքացիների հետ կքննարկենք, պետությունը մասնակցելու է այդ կուտակմանը, իհարկե դրա վրա նաև ավելանալու են տոկոսներ, եւ երբ որ երեխան դառնա չափահաս, դրանք հնարավոր կլինի օգտագործել հիմնականում կրթության համար, ինչու ոչ նաև այլ նպատակներով, որը նախապես իհարկե որոշված կլինի։ Մեր նախընտրական ծրագիրը ունի նման բազմաթիվ շատ կոնկրետ ծրագրեր, նախաձեռնություններ, եւ ես խնդրում եմ ձեզ տարածել այս տեսանյութը եւ ընդհանրապես մեր նախընտրական ծրագիրը, որպեսզի մեր քաղաքացիները տեղեկանան, թե մենք ինչ ենք պատրաստվում անել մոտակա 5 տարիներին։ Լավ եղեք, ցտեսություն։